Բաքվին խորհուրդ չեմ տալիս խաղալ։ Ռուսաստանի Դաշնությունը կարող է Ադրբեջանի գոյության կարգավիճակի հարցը դնել, Տարասով, Նյուզ.կետ.մ-ը գրում է։ Ղարաբաղյան երկրորդ պատերազմի ժամանակ Ալիևի հաղթանակը կարող էր չլինել, քանի որ Ռուսաստանը կարող էր Գյումրիում ռազմական ստորաբաժանումները Ղարաբաղի օրինական և աշխարհագրական սահմաններին տեղակայել և հայտարարել ռազմական գործողությունները դադարեցնելու անհրաժեշտության մասին, որպեսզի կանխի ուժային սցենարը և կողմերին մղի խաղաղ բանակցությունների։ Նման ձևակերպումը միջազգային իրավունքում կա։ Այս մասին Մի թղթակցի հետ զրույցում ասաց ռուս քաղաքագետ, մերձավոր Արևելքի և Կովկասի երկրների հիմնախնդիրների փորձագետ Ստանիսլավ Տարասովը։ Մոսկվան Բաքվին նվիրեց մի քանի կարևոր նյուանսներ, որոնք հանգեցրին հաղթանակի Ղարաբաղյան երկրորդ պատերազմում։ Ռուսաստանը կարող էր ամբողջությամբ մերժել Անկարայի միջնորդությունը, բայց այնուամենայնիվ Ռուսաստանը գնաց դրան։ Այստեղից հայտնվեց խաղապահների գործոնը 5 տարով։ Իսկ հիմա, երբ Բաքուն ակնարկում է, որ նրանք ժամանակավոր են այնտեղ, մենք կհիշեցնենք Գյուլիստանի պայմանագիրը, Թուրքմենչայի պայմանագիրը։ Մենք կհիշեցնենք, թե սրանք ում հողերն են։ Բաքվին խորհուրդ չեմ տալիս նման խաղեր խաղալ։ Նրանք պետք է երախտապարտ լինեն իրենց ստացածի համար և շատ զգույշ վերաբերվեն ռուս խաղապահների հարցին։ Ադրբեջանցիները պետք է պայմանավորվեն և հայերին չնայեն որպես լուսնից եկած այլմոլորակայինների։ Նրանք տարածաշրջանի բնիկ ժողովուրդներ են, նրանք հնագույն պատմություն ունեն։ Պետք է լուծել անկլավների հարցը, պետք է որոշել, թե ինչպես վարվել Ղարաբաղի հայերի հետ։ Եթե նրանք Ադրբեջանի քաղաքացիներ են, ապա փոխեք ձեր վերաբերմունքը, եթե նրանք Ադրբեջանի քաղաքացիներ չեն, ապա տրամադրեք համապատասխան կարգավիճակ։ Նրանք փորձում են կոնտրքայլերով մոլորեցնել բոլորին, մոլորեցնել Արևմուտքին, մոլորեցնել Մոսկվային։ Ուկրաինան արդեն մոլորված է, պետք է Անդրկովկասում իրավիճակը հասցնել Եռման կետի, որպեսզի Մոսկվան արթնանա և նույնպես հայտարարի իր իրավունքների մասին։ Ղարաբաղը 1813 թվականին ռուսական կայսրության մաս է կազմել, ուզես թե չուզես, դա փաստ է։ Այն ժամանակ Ադրբեջանը չկար, դրանք խանություններ են, որոնք մտնում են պարսկական կայսրության մեջ։ Կարող ենք հենց Ադրբեջանի գոյության կարգավիճակը հարցը դնել Իրանի հետ բանակցություններում, որը բազմիցս բարձրացրել է Թուրքմենչայի պայմանագրի չեղարկման հարցը։ Պետք չէ խաղալ այս խաղերը, պետք է ավելի պարզ լինել, ավելի լոյալ, ավելի խելացի, նշեց նա։